Yeshem aprumartenu Yeshem el mernu Yevim ce mernele develue yeshkar Ure linem Tane dersum herastanum Yes tser tatastanin petk e linem nerka Duk pokru mets terer Այրեր դու կապիկար, առաջնորդներ չնչին ու կեսկատար։ Ստոր ձեր տեսակին ստորոտներ հարմար։ Դուք եղծությամբ սրտով հասակ կատար։ Մտքի ընտրյալներին դուք դարձրիք ծառա։ Ու դարձրիք պատանդհելու ընդրազանգված։ Մի պարկ պուտ ալուրով մարդկանց խեղջ առակ։ Դուք պճացած վաղուց պճացրեցիք նրանց։ Ու լլկեցիք հոգին ու պշրեցիք նորից։ 88-ի հրաշք ժողովրդին ստիպեցիք լքել հայրենիքը, որին այրուն էին տվել կյանք ու որդի։ Իսկ նա, որ ստրուկին ճզմեց իր մեջ ելավ, հանում պատվի Պարտքի եկավ հրապարակ, զորքով, պշալարով շուրջ կալեցիք նրան ու ջանեցիք ջարդել ոտքերի տակ։ Ա, խաղաթուն դարձած հայրենական մեր տուն, ցեխերի մեջ ընկած Մագաղացյա Մատյան, կախաղանի սյունից կախված անկախություն, մեր լույս երազների խավարակուր պատյան։ Եվ ես հայի բանաստեղծ, ինձ սև բախտի արժանացա, որ նզովքի խոսք եմ ասում, արդեն հայ, հզոր ճախրից հետո այս անկումը տեսա և ապրեցի օրերն այս դիվայի։ Ոչ, չեմ ապրում արդեն ու ես չեմ էլ մեռնում, իսկ թե անեցք վերին մնա Ինձնից երկար մեկ է, ուր էլ հանք չեմ, որ մի գերեզմանում, ես էր դատաստանին դինելու եմ ներկա։